Արմեն Մանվելյանն է, պարոն Մանվելյան, այս օրերին հատկապես ձեր մասնագիտական դիտարկումների կարիքը կա, հաշվի առնելով Ռուսաստանից հնչող կոշտ հայտարարությունները և այդ ֆոնին Հայաստանից հնչող ոչ ուղիղ, բայց ակնարկները, որ առանց ձեզ էլ մենք կարող ենք, ի վերջո, Հայաստանի դիվերսիֆիկացիան հնարավոր չէ այս փուլում և Հայաստանի իշխանությունները երբ նշում են միլիոնավոր դրամների հնարավոր օգուտների, տրիպի և այլնի մասին, դրա հեռանկարը ինչպիսին է։ Նայեք, այդ այսպես կոչված այդ խաչմերուկային հեռանկարը ոչ թե կասկածել են, այլ դա մտածածին է, մանիպուլյատիվ։ Ինքը ոչ մի հեռանկար չունի, որտեղ ոչ մի ապրանքի ոչ գալու է, ոչ գնալու է։ Դրա մասին ինքը նախ պետք է կարողանա այդ տրիպ կոչվածը կառուցել, էլ հարցը դա էս ինչ որ կոպեկ օգուտ կբերի, թե չի բերի։ Այն պայմանագիրը, որ այս պահին կա, գոնե այն հռչակագիրը, որ Ռուբիոյի հետ ստորագրել է, դա կարդալուց պարզ է դառնում, որ ինքը մեզ ավելի շատ պրոբլեմներ է մեր համար ստեղծում, քան թե ինչ որ օգուտներ։ Հետևաբար այս ռուսական էներգետիկայի դեմ սանձ սկսած պատերազմը մեր համար աղետով է վերջանալու։ Որտեղ այլընտրանքային գազ չկա, այլ մենք, իսկ մենք էժան գնով ենք գազ ստանում։ Մենք ուրանն էլ ենք, ուր հարստացած ուրանը Մեծամորի համար էլի միջազգային գներից էժան գներով ենք ստանում։ Բենզին ենք ստանում բավականին քվոտավորված, քանի որ ԵԱՏՄ անդամ ենք։ Այ Հայաստանի դուրս գալու ԵԱՏՄ-ից բերելու է ամբողջ համակարգի փլուզմանը ու դա շղթայական ռեակցիաներով ամբողջ տնտեսության համար։ Այս կուսակցության հաղթանակի հարցում, հնարավոր հաղթանակի պարագայում հնարավոր կլինի իրավիճակ փոխել Հայաստանի արտաքին քաղաքականության առումով։ Նայեք, իրավիճակ հնարավոր կլինի փոխել բոլոր ուղղություններով։ Նույն Եվրամիության հետ հարաբերություններում, այսինքն երկկողմ բարեդրացիական հարաբերություններ կստեղծեն, նույն Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ հարաբերություններ, էլ չեմ ասում Ռուսաստանի և Իրանի Իսլամական Հանրապետությունների, այն երկրները, որոնք մեր համար ռազմավարական նշանակություն են։ Շատ կարևոր է Վրաստանի հետ հարաբերությունը, որը նույնպես այս պահի երկրորդական պլան են սրանք շպրտել, բայց նույնպես Վրաստանի հետ պետք է հարաբերությունները բարելավել։ Այսինքն ես համոզված եմ, իշխանափոխությունից հետո շատ կարճ ժամանակի ընթացքում Հայաստանը բավականին նոր մակարդակի վրա կբարձրացնի արտաքին քաղաքականությունը։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Ծնողներ, ընկերներ,